Աննա Գրիգորյան, Հայաստան, խոսքը ձեզ եմ փոխանցում։ Շնորհակալություն, պատվիրակներ, գործընկերներ։ Խաղաղության համաձայնագրի նախաստորագրման հարցը մենք իհարկե հավատացած ենք մի քանի արմատական հարցերով, որովհետև մենք կարծում ենք, որ պետք է լինի տևական և հարատև խաղաղություն և կայունություն տարածաշրջանում։ Հակառակ դեպքում կլինի ապկանք խաղաղության և ոչ թե իրական խաղաղություն։ Իսկ դրա համար իհարկե առանց նախապայմանների պետք է ազատ արձակվեն հայ բանտարկյալները և քաղաքացիական կալանքում գտնվող կամ պահվող անձինք։ Առնվազն 23 ռազմագերիներ հիմա գտնվում են Ադրբեջանում առանց օրինականության և պահվում են այնտեղ, կտակների են ենթարկվում, և այդ ամեն ինչը ոչ միայն խախտում է մարդասիրական, միջազգային մարդասիրական իրավունքը, այլ նաև ցանկացած հեռանկար խաղաղության համար։ Եվ հետևաբար վերջերս Շարմ էլ Շեյխում աշխարհը, դիվանագիտությունը մոբիլիզացվել էր Գազայի դադարի շրջանակներում բանտարկյալներին պահվող անձանց ազատ արձակելու համար, բայց երբ որ նոր իրավական ակտերը միջազգային խախտվում են, աշխարհի արձագանքը ցավոք սրտի լուռ է, մարդու իրավունքները չեն կարող ընտրական լինեն։ Ես հիմա նստած եմ Ուկրաինայի պատվիրակության կողքին, ես չէի էլ պատկերացնի, թե նրանք կընդունեին ցանկացած խաղաղության պայմանավորվածություն, որը կբացառեր իրենց հայրենակիցների վերադարձի հարցը։ Հետևաբար և նաև կրոնական ժառանգությունն է շատ կարևոր Լեռնային Ղարաբաղում, գործընկերս նշել է սա մասին նույնպես, և հետևաբար ինչ ենք մենք տեսնում հիմա զավթված Արցախյան տարածքում, մենք տեսնում ենք մշակութային ցեղասպանություն, մենք տեսնում ենք իրական փորձեր ջնջել ներկայության տարածաշրջանում։ Հարգելի գործընկերներ, 2023 թվականին ավելի քան 100,000 հայ ստիպողաբար տեղահանվել են իրենց տներից Լեռնային Ղարաբաղից։ Ամենամեծ ակտերից մեկն է վերջին պատմության ընթացքում, և հետևաբար, եթե խաղաղությունը պետք է տեղի ունենա, ապա պետք է լինի հավաքական, ապահով և արժանապատիվ վերադարձի իրավունք նույնպես այս մարդկանց համար։ Այդ իրավունքը պետք է հարգվի, վերադարձի իրավունքը ոչ թե քաղաքական սլոգան է, այլ հիմնարար սկզբունք է միջազգային իրավունքի։ Այս իրավունքի մերժումը նշանակում է օրինականացնել կամ լեգիտիմացնել իրավունքների խախտումը այդ մարդկանց, ովքեր հազարավոր տարիներ ապրել են այդ տարածքում, և մյուսը իհարկե ադրբեջանական ուժերի գոյությունը կամ ներկայությունը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում, ներառյալ գերեզմանների և վայրերի զավթում, ներառյալ իմ ծննդավայրում, քաղաքում, և հետևաբար նրանք պետք է անհապաղ դուրս բերվեն Հայաստանի Հանրապետության տարածքից, դրան այլ ընտրանք չկա, հարգելի պատվիրակներ։ Իրական անվտանգությունը չի կարող գոյություն ունենալ առանց արդարադատության և արդարության։ Այսօր շատ գնահատականներ և գնահատումներ լսեցինք Վրաստանում ժողովրդավարության հետընթացի մասին, բայց ցավոք սրտի շատ քիչ բան խոսվեց կամ ավելի ճշգրիտ ոչ մի խոսք չասվեց Հայաստանի կառավարության ոչ ժողովրդավարական քայլերի մասին, քաղաքական հետապնդումների մասին ընդդեմ ընդդիմության։ Հետևաբար ես ձեզ պետք է ճշմարտությունը պատմեմ։ Ցավոք սրտի տասնյակ քաղբանտարկյալներ կան Հայաստանում, ներառյալ մեր գործընկերը խորհրդարանի անդամ Արթուր Սարգսյանը, երկու եպիսկոպոս, որը աննախադեպ է Հայաստանի Հանրապետության պատմության համար, և իհարկե հայտնի հայ մարդասեր և բարեգործ Սամվել Կարապետյան, քաղաքապետներ, ջատագովներ, բարձրաստիճան եկեղեցականներ, և իհարկե մենք նաև տեսնում ենք ուղղակի կառավարության մասնակցություն դատական իշխանությունում և ներառյալ SMS հաղորդագրություններ վարչապետից ստանալու պրակտիկա, որը ցույց է տալիս, թե ինչքանով է միջամտում քաղաքականությունը, քաղաքական գործիչները դատական իշխանությանը։ Շատ ենք մենք տեսնում նաև քաղաքական մոտիվացման որոշումներ, որոնք և նույն ժամանակ գնահատում են դատական անկախության հարցը, և այդ բոլոր դատավորներին մենք անուն առ անուն գիտենք, և հետևաբար պետք է այս ամեն ինչը ծառայի օրենքին և ոչ թե քաղաքական իշխանությանը, և որ հակառակն է լինում, ժողովրդավարությունը անկում է ապրում, և այստեղ ես պետք է ազնիվ և արդար խոսեմ ձեզ հետ։ Հայ հասարակությունը ակնկալում է որոշակի գնահատական արձագանք եվրոպացի գործընկերներից, եւ սա մի բան է, որը ես պետք է նշեի եւ շեշտել, եւ հետեւաբար որպես եզրակացություն ես պետք է ասեմ, որ եթե Հայաստանը ցանկանում է մնալ ազատ եւ ինքնիշխան, ապա չպետք է լինենք բանտարկյալներ քաղաքական մոտիվներով եւ իհարկե արտահայտությունը պետք է լինի թափանցիկ եւ հաշվետու։ Շնորհակալություն։